Մենք այսօր փորձել ենք Bimboozled կոնֆետները, որոնք պատկանում են Jelly Belly Company-ին, շատ հայտնի ժելեով կոնֆետներ սարքող ֆիրմայա։ Ամերիկայում են հայտնի, երևի մեր մոտ համարը ոչ ոք չի տեսել։ Ես գիտեի իրենց մասին։ Մի խոսքով հայտնի են։ Չէ, գիտեին, բայց չեն տեսել, էլի։ Հա։ Ու կոնկրետ էս մի հրատարակություն էս կոնֆետների, իմաստը կանման էր անում, որ կան երկու գույնի նույն կոնֆետից, բայց իրանք տարբեր համի են։ Օրինակի համար կոց նարնջագույն կոնֆետ, մեկը կլուբնիկա բանան, իսկ մյուսը հոտած ձուկ։ Հիմա մենք որոշենք ռաֆլետ փորձենք, տենանք ում բախտը ամենաշատը կամ ամենաքիչը կբերի։ Ես ուզում եմ բախտը քիչ բերի։ Տակ, որ գույնն եք փորձում, ռա։ Դա ինձ հետաքրքիր է։ Գլուս սևերը։ Հա, սևերը։ Նույնն են, չէ՞։ Հա։ Հա։ Որ մեկն ես դու վերցնելու։ Պասի։ Մի հատ լակրիցա է։ Մյուսը սկունս։ Սկունսին։ Մի րոպե։ Սկունսին։ Հա ուզում եմ, բայց չեմ։ Ուրեմն սկունսն է։ Բայց դա չեմ տա։ Չէ, իմը լակրից հայա։ Ես էլ եմ միասանում, որտև ես էլ ուզում էի, որ նեն նիպավ ուզում էի։ Մյուսը որն ենք փորձում։ Այն։ Սա, սա մակում եք։ Ոչա դիմաց հար։ Այս կուլ չեմ տալիս բատ համերը։ Կարմիրը։ Ատի նարնջագույնը։ Կարմիր նարնջագույն կետերով։ Իրանք նույնն են։ Նարնջագույն կարմիր կետերով։ Այս մեկը իմն է։ Հա, դե լանում եմ։ Սպասի, էսի հիմա ի՞նչ հա, պերսիկ թե կլուբնիկը։ Ոնց որ էս մեկն է։ Հա։ Չէ, ռոր։ Սպասի, մի հատ չայ խմեմ կոպորտից կայնեց։ Շաքարը բա ոնց խառնում։ Դու կուզես թեյ։ Այդ կթալով լցրա ու խառնի։ Մեկը էլ ոչ ոք շաքար չի ուզում։ Այսինքն շաքարով չեք օգտվում։ Այսինքն եթե պետքա շաքար լարվ բանկ են կարող փաթում, չէ։ Զիբիլը։ Չէ։ Չես մեջ։ Կարաս։ Բայց դի հաջորդ վիճակ։ Շարունակում ենք։ Դավայ։ Հա։ Հիմա պետք է լինի կամ հոտած ձուկ, կամ էլ կլուբնիկա ու բանան։ Հոտած ձուկ, հոտած ձուկ։ Աստծո։ Երեք, երկու, մեկ։ Ես մնում։ Բայց համով է։ Ես հոտած ձուկ եմ, սկսում, բայց ինձ համով է։ 2-0 իմ օգտին։ Հա, մի մոտ կան, ստեղ կարող ա գրած լինի, որ նա ավելի տենց լայթ բանուն։ Պամույ։ Այդ ես էլ չեմ։ Բոլորը նույն գույնի են, երկուսն էլ։ Ուանյուչկա։ Ահա։ Օ, միջի։ Արի ուանյուչկա ենք փորձում։ Ասա, շատ զզվելի է։ Արի սպիտակը փորձենք։ Կամ էս կանաչենք։ Կանաչն ուզում ես։ Կամ գրուշայա կամ սոպլի։ Խրինք։ Կայնի, կայնի։ Դենց հոտ չի գալիս։ Բա որ հացացնենք։ Է։ Սա խավես նրանում է, որ չի մանաս ինչ ես ուտում։ Այս մեկը իմն է։ Լավ, ան, այդ մեկը քեզ։ 3, 2, 1 Սա պարզվելու է դի սոպրին էր։ Ես ես բաղթուլի։ Մի ապեր ջոգեմ իմ ինչը։ Զատո տիպե, я знаю, как... Фу, սրա հոտը գալիս ամ ինչև ստեղ։ Зато я теперь знаю, как и на вкус сопли. И мы танцы на лава. Идут папа на балкон, оператор, папа. Мам, узмай спортес. Фу, не надо, не хочу. Прикинь. Мама, мама, мама. Save me. Сопли. Բայց սա կայֆ դրանում է, որ անձրել են։
Так, спасибо. Мать, сейчас ասում եմ, էլի зато я теперь знаю, как по банну, так и на вкус супу. А, ես քեզ անձրոցիկն եմ. Լավ է, մի Ռաֆայել։ Ես թեկուզ ավելի համովեր քան ստեր։ Էսի ավելի համովեր քան ստեր։ Արի սպիտակներից, ես աստեղ 4 հատ սպիտակ կա նույն գույնի։ Դուք այն նայեք։ Էտի ես մի սպիտակնա։ Ահա։ Կամ կոկոս։ Կամ սիմն, կոկոս սիմն։ Կոկոս։ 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 Ֆուես լոպստելեիր։ Կոկոս չեր։ Ոնց որ։ Հələ։ Ես չջոգեցի այդ։ Իսկ կոկոս չի։ Բայց կոկոսի նման էր մի տեսակ։ Այն։ Շատ։ Ես ինչ հիշեցի։ Քեզ հիշեցի, բայց մի 10 տարի առաջ։ 12։ Պապերսում։ Իմը կոկոս էր։ Պապեր։ Պապերը ռոբոտա։ Так, пастор это ամենա համովն էր։ Դա հայտնակ էր ինչ համեր կան ասթե։ Մամա մի այդ քաշա։ Ձեւը իմնա։ Սպասի, սպասի։ Սկսում։ Օ՜, էսի գիտես որնա, Ռաֆ, էսի ամենազզվելի համն է։ Կակաշկի։ Սրա զզվելին, չէ, չէ, շանկեր։ Либо шоколадный пудинг, либо собачий корм, շանկեր։ Собачий, դու վեկալ երկուսն եք ելել, ես էլ չեմ դիմանում։ Չէ, давай մի հատ էլ էլի։ Որն է սուզում դու ընտրի։ Ընդդեմ ինչ լայքով եք։ Як նույն գույնի են։ Չէ, դուխլեից։ Դուխլեից անվանում։ Դեռ։ Արի, ես փորձենք, եսի ամնազզվելինա։ Դե ամնազզվելին դու քեզ վեկալ։ Որ մեկն ես ուզում։ Կտակ չի ստանում։ Քանի էսի գույնը ուրիշ է, էս ра գույնը ուրիշ է, էսի։ Միրոպա, միրոպա մի քեր, սպասի։ 3, միրոպա։ 2։ Եթե ես մեռնեմ, ուզում եմ ասել։ Բաժանորդա գրվեք։ Իշմը դա կարմիր կնոպկա կա։ Եթե մեկի մոտ սերիա, ուրեմն զանգակին եք սխմում, ընդ զանգակ կա, սխմում եք դրան, կսխմում եք Xiaomi Redmi լինի, որ հենց որ մտնում եք, հենց որ նոր վիդեո է հելնում, միանգամից վարքանական մտնում եք ու նայում եք։ Դավայ։ Չէ։ Փո, ոչ հոմ։ Կակաշկեք։ Չէ։ Շանկե։ Ֆոտոս գումես։ Դզի։ Ֆու, ես շունային սիրում եմ, էլի։ Էսա քցացի վրաս։ Հա, օպերատորը բրոսը նաս պաչկու։ Ինչո՞։ Սմեթա։ Իսկ ամնաս ես վելի համնա, քոնը շոկոլադնի պուդինգ էր։ Հավատա որ շանկերն է։ Սուսը ավելի համով էր։ Հայ։ Կամ էլ այնքան եմ այդ վանյուչի բաներից կերել, որ արդեն ասի։ Դավայն ասի ոդնի, բայց խվացիդ։ Իս քանի ասել կա։ Ես ինձ ստեղ։ Հա, քեզ եմ տալու, չեմ տանելու։ Պրոստո ես հոգնեց մտելու։ Ուժաս։ Իրանց։ Միատել էս ինչ, հա։ Էս ինչա, կիսլի բան։ Դրանց զզվելի չեն։ Պրոստո էս ինչ, հա։ Կիսլի բան։ Այդի ֆինի։ Ֆինի բաներն ա, միլուս, ծամոններն ա։ Միլուս։ Իրանք գիտես ինչ ունեն, օրինակի համար ուխտի ձվեր։ Ներքև, ներքև պահին, ներքև։ Դա ի՞նչն է։ Ձվելի է։ Թենիսի գնդակ։ Դա էր փորձվելու։ Էս ի՞նչ ա, էսի ձմերու կա։ Էսի չի գիտեմ, տենց չէ, տենց չէ։ Destroyer։ Ես ինչա մոխիտո explosion пират пиратски ван մոխիտո տենցա գրած այսի բոմբա ես ինչա հետո տենամ այսել բասկետբոլի գնդակա իսկ կա ինչ որ մի բան որ օպերատորը կարա ուտի կոկակոլա այս ծամոններ են Milky Way Crispy Rolls մեկել վամպիր բում այս բայց էսի հետոս մեկ էլի հա այդ ինչա կրավյանկա յա չգիտեմ կոլբոսա կրավյանկա ասա ես որ պուճուր էի սրանք մեր մոտ կային ու շատ էժան էին հետո դադարեցրեցին բերել էլ հիմա էլի սկսել եմ բերել ասի առնեմ մանկությունս հիշեմ բայց դու որ փոքր էիր քեզ ամեն ինչ կար չէ դու չէիր ուտում կոնֆետներից եթե օգտակար բան ջեր ասում էիր փուղ է հապա դա շատ կարա դա կոկակոլա չէիր խմում հապա դա շատ կարա դա ինչ-որ մոմենտը
Ուչի բարոնորթագրվել, ես շան քթնում եմ։ Որն ես դու ուտում, Ռաֆ։ Գիշերը երազին գալու է Ռաֆուլի։ Այդ որն ես դու ուտում։ Հա, դի սեխնա։ Հա, սեխս։ Նոտրիչոյս սեխ ուզում։ Ախ, մեջ հեղուկ կա։ Հա, չէ, լավ։ Էդի դուր հորքուր ինչ։ Չէ, դու հասային չամա։ Ուրիշ կա, ուրիշ։ Ты на его глаза посмотри, Тоби съест. Лав, мам, дверь стоит внутри урама. Дверь за мою руку кешь. Чего зум? А банально. Давай не банально что-то. Теннисный шарик, узума. Че, ай нинча. Эс? Эн, канача. Эс? Мохито. Дур. Дети, нельзя алкоголь. Чего зум есть? Я хочу, чтобы мы с Destroyer портим. Гораздо... Destroyer! А что это такое? Что Destroyer? Кандог, или? Верацнох. Кандог, или? Граца, вон, меча лавая. Ага, это... Инчфор... Кандаки намана. Ха, инка бочка я. Граца пиратская бочка, мохито ёв. Пиратская бочка. О, Галинай. Это самуна. Ха, ха, самуна. Совети хамекав. Совета мохито и хамуни? Че, мохито и Ինչու՞ սովետական բանի համ ա գալ ինչ-որ։ Մեկի մասը ինձ էլ ոնց որ աստերոիդ լինի։ Վաո։ Սպասի ուտեմ։ Պորքուր, սրանունը կդնես, մենք մացանք ինչ բան, ինչ համունի սկուս։ Թթոյա։ Խմինք։ Ես հասկացեցի, պարզվեց ամենահամով։ Թթոյա։ Բայց ի՞նչ ա։ Մեկ էլ հետո գրում ես, պարզվեց զվելիներից ամենահամովն էր։ Այդենք բա մեզ ասում էին, որ չի կարելի սենց անում։ Վամպիր։ Բխած չէ։ Չպած են, չավկած։ Մարդկանց ասում են, որ չի կարելի։ Այդ որն է վամպիրը։ Ուհ։ Երկուսն էլ ուտելու ես, ծամոնա։ Այդտեղ հետո կուտես։ Հա գիտա։ Էլ ինչ համով բան կա։ Կիսլյա։ Իմն էլ։ Բացեցի համով կիսլյա։ Հա։ Դե լավ, խոր կտակ ես բաներից փորձեն։ Բասի ասեմ էլ ինչ համար կասեմ։ Ժուկ վանյուճկը։ Ավելաված չիստ։ Պամոյի։ Կստան բլոջ մի ռոպե։ Պամոյի հայերեն։ Աման լվացած ամանների ջուր, կեղտա ջուր։ Հոտած ձու։ Սկունս։ Սկունսը հայերեն ինչա։ Սկունս։ Հետ տված։ Ֆու։ Շանկեր։ Խլինք, հոտած ձուկ։ Մարի, էդ ինչ հարժեր այդքան է։ 200 դրամ։ Հոտած նասկի, մեկ է մանկական պատգուզնիկ։ Ահա հոտած նասկին ես կփորձեի։ Բայց ա սերիալ ինչ է։ Այսինքն ես եմ տալու։ Ահակում եք 1 միլիոն պրոմոտոր, 1 միլիոն բաժանորդագրություն եւ մենք դառնում ենք 100 Ուղի ես չես երևում այ տղա ջան։ Այսինքն Ռաֆայել ջան, հարստության տարբերակը մենակ բլոգեր դառնալն է։ Մեր կենացի։ Եզրակացություն։ Մենք հարստում։ Ինչ թե եք խմում։ Գրիմի։ Ես ֆորմանայ կասեի, բայց ես չգիտեմ։ Դեղնավուն։ Կրիմնաշ։ Ես միրնաշ։ Սլավա Ուկրաինի։ Սլավա Գերոյա։ Տենց չի։ Հերոյեմ։ Սկզբում ասում ես Սլավա Ուկրաինի, հետո նոր Գերոյեմ Սլավա։ Привет, Акапян. Че? Привет всем, кто не понимает, да, о чем они говорят. Да, бажанортнерин стейсю на асе, классек, это инч хавер. Ха, вин бузок. Эси хингерорт хратаракуцюнна. Амен хратаракуцюн нор хамерен авелан. Вау. Ойна кесан кам авелацелен жук ванючкан у лвасе заманнери джри хамам. Памайнерен. Իրանք application-ն ունեն Google-ի վրա։ Ո՞վ է արտադրող երկիրը։ Այս Թայլանդում արտադրվում, բայց կամպանիան ամերիկան է։ Իսկ ամերիկացիներ ուրիշ բան չունեն հորինելու համով, օրինակ բաներ լինեն։ Կա, Աննա Մակդոնալդս։ Օրինակ ես բենզին եմ սիրում։ Բենզինի օդում։ Կարաս առաջարկես։ Ձեր հրատարակությունը բենզինի համով բանանեն։ Կգրես Մարի ջան։ Ես անգլերեն չեմ հասկանում։ Իս ինչ է։ Տեստեսում։ Այս վամպիրը լավն էր։ Հա։ Նայ։ Որ նայելա։ Այն կնոպկին եք խմում, փոքրացում եք վիդեոն, այնտեղ կարմիր կնոպկա կա, կամ էլ սերիա ձեր մոտ, եթե սերիա, գնում եք ուրիշ վիդեոյք նայում, մեր կանալ, մեր ալիքից էլի,
Եթե կարմիրա, սխում եք դրան, որ դառնա սեռի։ Եթե զանգակ չկա, սխում եք все уведомления, որ հենց որ վիդեոն հելնի, միանգամից մտնում եք մեջը ու նայում եք։ Всё, пока. Վարում էին Մարի Հակոբյանը եւ Ռաֆայել Կիրակոչյանը։ Մայ բանը մոչան, այդտեղ всё. Լայ